Լինում է չի լինում, մի բարի մեղվապահ է լինում։ Նա ամեն օր ջրամանի մեջ խեղդվող մեղուներին է փրկում։ Նրանց հանում է դուրս, դնում տակ, արևոտ տեղ, որպեսզի նրանք արագ չորանան, տաքանան և նորից թրջեն, իրենց բույնը վերադառնան։ Մի օր մեղապահը մեղուներին փրկելուց հետո որոշում է աղոթել և դիմել Աստծուն. Տեր իմ, փրկիր ժողովրդիս այնպես, ինչպես ես եմ ամենօր փրկում այս փոքր ակներին. Ես միշտ հավատացել և հավատում եմ քեզ, Տեր իմ. Աստված նրան պատասխանում է. Որդյակս, միթե այն մեղուներին, որոնց դու փրկում ես, նրանք հավատում են քեզ։ Մեղվապահը շփոթվում է և ասում. Ոչ, Տեր իմ, նրանք ինձ չեն հավատում, նրանք աշխատասեր են և օգտակար, նրանք ծառայում են իրենց տիրոջը այնպես, ինչպես ես եմ քեզ ծառայում, կարևորը, որ ես եմ հավատում նրանց։ Աստված պատասխանում է. Ես նույնպես փրկում եմ այն ազգերին, ովքեր իրենք են գործում փրկվել, ովքեր աշխատասեր են և բարի, նրանց, ում ես հավատում եմ։